Վերջինին ամիսների ընթացքում Լոռու մարզի ոստիկանության աշխատակիցների կողմից հայտնաբերվել է ապօրինի ծառահատման 46 դեպք, որոնցով հարուցվել է 9 քրեական գործ։ 2011 թվականի սեպտեմբերի 29-ին Լոռու մարզի դատախազություն ստացված տեղեկությունների հիման վրա Վանաձոր Ալավերդի ավտոմայրուղու հարևանությամբ գտնվող Զամարլուի կամուրջ կոչվող տարածքում Գուգարքի անտարտնտեսության Վահագնիի անտարպետության 6-րդ պահաբաժնում ոստիկանության Գուգարքի բաժնի աշխատակիցների կողմից հայտնաբերվել է ապօրինի հատած 27 ծառերի կոճղեր, մեծ քանակությամբ տեղափոխման համար պատրաստված փայտանյութ և խոտերի մեջ թաքնված զիլ մագնիշի առանց պետհամարանիշի բեռնատար։ Անմիջապես դեպքի արդիվ իմ հանձնարարությամբ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 296 հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով։ Նշված ապօրինի ծառահատումը նախնական համաձայնությամբ կատարելու և պետությանը շուրջ 2.600.000 դրամի վնաս պատճառելու համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 296 հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով մեղադրանք է առաջադրվել Վանաձոր քաղաքի բնակիչներ Կարնիկ Ակուլյանին, Սասուն Ամիրյանին և Գագիկ Պողոսյանին։ Քննության հատուկ առարկա է դարձվել այն պաշտոնատար անձանց գործողությունները, որոնք պատասխանատու են եղել անտառների պահպանության, ապօրինի անտառահատումների դեմ պայքարի համար և տևական ժամանակ չտեսնելու են տվել նշված մեծածավալ անտառահատման դեպքը և միջոցներ չեն ձեռնարկել ժամանակին հանցագործությունը բացահայտելու և կանխելու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության և բնապահպանության նախարարություններում Գուգարքի անտարտտեսությունում նշանակվել է մասնագիտական ստուգում, որոնց արդյունքները դեռևս չեն ստացվել։ Քրեական գործով նախաքննությունը շարունակվում է, բոլոր անձանց առարկներին կտրվի համապատասխան իրավական գնահատակ։ Նշենք նաև, որ Լոռու մարզում 9 ամսվա ընթացքում արձանագրված 46 ապօրինի ծառահատումները մոտ 22 միլիոն դրամի վնաս են պատճառել պետությանը։ Նարե Ստեփանյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։